Բարև ձեզ, ես Ռոսանյան Ստելլան եմ, ես կպատմեմ իմ գրքերի մասին, սա իմ մահության գրքերն է, իսկ նրանք հեքիաթների, էսի թվերով գիրքերն է, իսկ սա երեխոզուկներն է, ես ես գիրքը շարդեմ սի. Երեխոզուկները խաղում են, մի օր մի տեսավ, որ տերևները թափում են մի խոզուկ, այն խոզուկը գնաց իրան տուն սակի, այս խոզուկներն են ծիծաղացին, սա ամբերանենի գիրքերն է։ Իսկ սա նու պագածինն է, որ դու բացում ես իմ հասում ամեն ինչ։ Սա կապիկների մասին է, սա իմ մասին է, որ ինքը ինձ մուդին դվիրել է, որանք իմ երկրոր գրքերն է, որ ինձ տվել է։ Ով աբան այդ գրքերի բան աստեղց։ Սիները։ Գալը։ Ստեղ։ Աստեղ Թումանյան գիրքն է։ Թումանյան։ Հովանես։ Թումանյան գիրքն է։ Սա Եսի հեքիաթի մասին է, սա Հովհաննես Թումանյան գիրքն է, սա Կարգադիր գինան է, Պիշի խոնի պալուչիս ավադան ասվայց ռուրիկո, նինի յասնը պրախոշ, Это дед похожий почему на весой такой. И я играю на камушке у прохожей на виду. Сожаление, чей на чене, только раз в году. Пока!